ավելի շատ ցուցիչ է, որ հանրությունը կիսում է մեր խաղաղության օրակարգը առաջին հերթին։ Ես բնավ չեմ դուրս թողնում, հա, լուսանցքում թողնում այս օրակարգը, բայց առաջնայիններից չէ։ Իմ կարծիքով առաջին հերթին ժողովուրդը կիսում է մեր խաղաղության օրակարգը, անկախ այն աղմուկից, որ կա այսօր թե սոցիալական մեդիայում, թե ազգային ժողովում եւ ամենուրեք, հա, ընդդիմության հետ այդ պայքարների արդյունքում ժողովուրդը կիսում է խաղաղության օրակարգը, ինչպես նաեւ վաղարշապատցիները շատ լավ ճանաչում են նաեւ Արգիշտի Մեխակյանին, ես կարծում եմ, որ մենք հրաշալի թեկնածու ունենք, թեկնածու արդեն ընտրված, հա, համայնքապետ մենք ունենք, ի դեմս Արգիշտի Մեխակյանի, որը նաև բացի այն, որ այդ մարզից է, նա նաև երկար տևական ժամանակ է աշխատում է եւ մարդիկ տեսել են նրա աշխատանքը, մարդիկ տեսել են քաղաքացիական պայմանագրի աշխատանքը իրենց մարզում եւ դրա համար են ձայն տվել։ Բայց ինչ խոսք, վարչապետի նշած օրակարգը եւս տեղ ունի եւ այն կարող էր խանգարել, այն կարող էր խանգարել, հա, որ Վաղարշապատցին ասեր, որ օրինակ Էջմիածինը որպես այսպես սուրբ քաղաք, հոգևոր կենտրոն համայն հայության, մենք չենք կիսում այս օրակարգը, առնվազն այդպես չի ասել Վաղարշապատցին։